Փաստաբան Նորայր Նորիկյանը Facebook-յան իր էջում գրել է. Ուղակի ցնցված եմ։ Սա մեր պետության և հասարակության ամոթն է, երբ հայկական բանակի սպան օգնություն է աղերսում հարուստներից, իր երեխաների բուժման համար կատարված ծախսերը և այդ նպատակով վերցված վարկերը փակելու համար։ Ողբերգությունն այն է, որ այս սպայի կարգավիճակում կան բազմաթիվ այլ սպաներ, ովքեր ունեն տարբեր ընտանեկան խնդիրներ։ Եթե պատասխանատվության ենթարկված լինեին սերմացու գողացող մկների նման բանակը թալանացները, և այդ գումարները հետ վերադարձված լինեին, եթե պետությունը կատարեր իր բոլոր պարտականությունները սպայական կազմի նկատմամբ, մենք այսօր այդպիսի ողբերգական դեպքերի չէինք հանդիպի։ Ինձ համար առավել տարակուսելի է, որ սպան իր երեխաների բուժման համար ահռելի գումարներ է ծախսում։ Զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 64-րդ հոդվածի առաջին կետի համաձայն, զինծառայողները, ինչպես նաև նրանց ընտանիքի անդամները, Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի միջոցների հաշվին ապահովվում են որակյալ բժշկական օգնությամբ համապատասխան գերատեսչական ռազմաբժշկական հաստատություններում։ Ինչու պետք է զինված ուժերի սպան հայտնված լիներ այս վիճակում։ Ով պետք է պատասխան տա բարոյական այսպիսի անկման համար և մինչև երբ հայոց բանակի սպան պետք է մնա իր խնդիրների հետ միայնակ։ Երիցս համոզվում եմ, որ քանի լռում ես, քանի հանդուրժում ես այսպիսի բարձիթողի մթնոլորտն ու իրավիճակը, մարդիկ իրենց ավելի անպատասխանատու են զգում։ Սթափվեք և լուծեք այս խնդիրները, ինչպես ուզում եք։ Նյութի աղբյուր, Մամուլ AM։ Դիտեք տեսանյութը։Բարև ձեզ իմ հայ ժողովուրդ, բարև ձեզ սիրելի ընկերներ, մի հարցի շուրջ եմ ուզում ձեր հետ, կիսվեմ, խոսեմ, հարցը վերաբերում է իմ երեխաներին, իմ ընտանիքի սոցիալական կարգավիճակին, այն կարգավիճակին, որ մի աներանելի իրավիճակ է ստեղծվել իմ ընտանիքում, իմ երեխաների շուրջ, երեխաներս ունեն առողջական խնդիրներ։ Բազմաթիվ դռներ եմ թակել, բազմաթիվ մարդկանց եմ դիմել, բայց էլ չեմ կարողանում, որովհետև սոր այդ բուժման համար ես արդեն 15 միլիոն դրամի վարկի տակ եմ։ Ժողովուրդ ջան, հարգելի բարերարներ ջան, խոսքս ուզում եմ ուղղել Գագիկ Ծառուկյանին, Արթուր Ասատրյանին, Միքայել Վարդանյանին, Սամվել Կարապետյանին, Սամվել Ալեքսանյանին, էլ չեմ կարողանում տեղավորել մեզ վարկերի մեջ, խնդրում եմ ձեր օգնությունը, հարգելի ժողովուրդ։ Ներկայացնեմ իմ ընտանեկան և իմ երեխաների կարգավիճակը։ Դեռ մանուկ հասակում զրկվել եմ մորիցս, պատանի հասակում հորիցս։ Ողջ կյանքս մեծացել եմ ծնողոզով կարգավիճակում։ Ունեմ 3 երեխա, որից 2-ը սոր ունեն առողջական խնդիրներ։ Հայրս ծառայել է նույնպես զինվորական համակարգում 27 տարի շարունակ։ Ես կոչումով կապիտան եմ, իմ ծառայության դիմաց ստացել եմ բազմաթիվ պարգևներ, խրախուսանքներ։ Բնակվում եմ պետության կոմից տրված բնակարանում, չունեմ սեփականություն։ Երեխաներից բուժման համար ես ամեն ամիս ծախսում եմ մոտ 200,000 դրամ, իսկ վարկերս, որ պետք է մուծեմ, ամիսը մոտապես 700-750,000 դրամ է կազմում։ Եղբայրներիս միջոցով միջև առեսօր չարչարվելով կարեցել եմ բուժել։ Բայց խնդրում եմ ձեզ, հարգելի ժողովուրդ ջան, հարգելի բարերարներ ջան,
Այն իրավիճակը, որ ստեղծվել է իմ մեջ, ես արդեն էլ չեմ կարողանում։ Ուզում եմ խոսքս ուղղել պարոն վարչապետ Հակաժան Փաշինյանին։ Պարոն վարչապետ, խնդրում եմ ձեր միջնորդությունը, ձեր աջակցությունը բոլորին, որպեսզի թեկուզ եւ բանկի կառավարիչներին իմ վարկերս դադարեցնեն, գոնե 1 տարով։ Ես չեմ խուսափում վարկերի մուծման համար։ Ուղղակի գոնե 1 տարով դադարեցնեն։ Իսկ հարգելի բարերարներ, եթե դուք կարողանաք այդ գումարը տրամադրել ինձ, ես պարտավորվում եմ ամեն ամիս 100-ից 150 000 դրամ այդ գումարը ձեզ վերադարձնել։ Ես սիրում եմ իմ հայրենիքը, իմ հողը, ջուրը, իմ ազգը, այդ էլ հանդիսացել այն պատճառը, որ դարձել եմ զինվորական։ Փառք Աստծո, իմ երեխաներին կարողանում եմ պահել։ Կարողանում եմ պահել այնքան միջև վառ այսօր, բայց այսօր այն իրավիճակն է ստեղծվել իմ մոտ, որ հայոց բանակի սպան պետք է այսօրը չընկնի։ Հայոց բանակի սպան պետք է այնքան ուշ երանդ ամեն ինչի մասին չմտածի, որ կարողանա իր հայրենիքը պահի։ Իր հայրենիքը սկսում է տնից, հարգելիներ։ Ուզում եմ ձեզ խնդրել պարոն պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյան, ես ամեն ամիս իմ աշխատավարձից 1000 դրամ եմ փոխանցում բոլոր այն զինվորական անապահով ընտանիքների համար, որ նույն կարգավիճակում հայտնվել եմ ես։ Շուրջ 14 տարի արդեն ես զինվորական եմ։ Իմ երեխաների դեղերն են կորտև 10 միլիգրամ, կորտինև 100 միլիգրամ, դեկապեպցիլ դեպո 375 միլիգրամ, տրիպտորելին 375 միլիգրամ, դիֆերելին դեպո 375 միլիգրամ, լուկրին 375 միլիգրամ։ Այդ ամենը ես շատ մեծ դժվարությամբ եմ գնում, հարգելիներս։ Սոր նաև խոսքը սուղում եմ առողջապահության նախարար Արսեն Թորոսյանին։ Քի պետք է այնքան լինի մեր պետության վիճակը, որ չկարողանա այդ դեղերը պետպատվերի միջոցով տրամադրել մեզ։ Քի պետք է մենք թանկ գնենք, պարոն Թորոսյան։ Քի պետք է այդ ամենի համար ես վարկ վերցնեմ ու սենց աներանելի վիճակի մեջ ընկնեմ։ Խնդրում եմ այդ հարցաշուրջը դուք զբաղվեք։ Իմ երեխաների պես բազմաթիվ երեխաներ կան, որ այդ դեղերը իրենց կարիքն ունեն, բայց մարդիկ կան, ունեն այդ հնարավորությունը գնելու, մարդիկ կա չունի, իրանք անբախտ չեն, որ չեն կարողանում այդ գումարով այդ դեղերը վերցնեն։ Հարգելի ժողովուրդ, հարգելի բարերարներ ջան, նորից եմ խնդրում ձեզ, հարգելի Արթուր Ասատյան, հարգելի Գագիկ Ծառուկյան, Սամվել եւ Կարեն Կարապետյան, խնդրում եմ, դու գիտեմ, դուք այդ միջոցներն ունեք, խնդրում եմ ինձ օգնեք այդ մարկերից, որ ես մարեմ։ Այդ վարկերը ինձ որ անտանելի վիճակի մեջ է ստեղծում։ Ես 31 տարեկան տղա եմ, արդեն ունեմ բազմաթիվ առողջական խնդիրներ, զուտ այդ մտածմունքից, որովհետեւ եսօր չեմ կարող մտածեմ իմ ընտանիքի մասին, թե իմ հայ հող ջրի մասին։ Ես այս քայլին գնացել եմ ստիպված, իսկ կներեն մեր պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը, թողներեն մեր վարչապետ պարոն Փաշինյանը, բայց ես ստիպված գնացել եմ այս քայլին, որովհետև սոր իմ ընտանիքը ինձ հիմա շատ թանկ է, իմ երեխաների առողջությունը ինձ հիմա շատ թանկ է։ Պարոն Փաշինյան, ձեր Թավշյա հեղափոխությանն էլ եմ մասնակցել, իմ ներդրումն եմ ունեցել, իմ խոսքը Ստեփանավան քաղաքի հասարակության համար եղել է մեծ բան, իրենց ես ոգևորել եմ,
Ոգևորել եմ այնքան, որ մարդիկ սով ոգևորված դուս են եկել պայքարի, դուս են եկել, որ կոռուպցիա չլինի, դուս են եկել այն բանի համար, որ սոր ազգը ապրի հանգիստ խաղաղ։ Եվ դա ստացվել է։ Ես չեմ ուզում ոչ մեկից ոչ մի, ես պարզ ասեմ, այդ ամեն ինչ չեմ արել, որ ինձի պաշտոն տան, ես այդ ամեն ինչը արել եմ, որ իմ երեխեն սոր հանգիստ ապրի։ Խնդրում եմ ձեզ, իմ ես աներանը վիճակից օգնեք, ես դուրս գամ, օգնեք դուրս գամ, որովհետև սոր հարցը վերաբերում է նույնց եմ ասում, պարոնայք, իմ ընտանիքին, իմ երեխաները առողջությանը, ես տանում եմ 231,000 դրամ, բայց ամսեկան իմ երեխաների բուժման համար համարյա 200,000 դրամ դեղի փող ա գալի այդ Հայաստանի պայմաններում, ես այդ ամենցը գնում եմ Վրաստանից, բայց վարկեր ես է մեկտեղ 700,000 դրամ էլ ես վարկ եմ ուծում, ինչի համար, այդ վարկերը կուտակվել են այդ ամեն ինչը, սենց գնելով, մի վարկ վերցել եմ, մի վարկն են փագել, տոկոստեն են շատացել, հետո է մի վարկը ու սենց կուտակվել է դարել է 15 միլիոն դրամ։ Ես նաև ուզում եմ իմ հեռախոսա համարը թողամ ձեզ, հարգելիներս, ով այս եթերը նայում է, խնդրում եմ այնպես արեք, որ ես հանդիպում ունենամ մեր հակաժան պարոն Փաշինյանի հետ, Գագիկ Ծառուկյանի հետ, Արտուր Ասատյանի, Սամվել և Կարեն Կարապետյանների, Սամվել Ալեքսանյանի և ինչու չէ մեր առողջապահության նախարարի հետ։ Իրավիճակը բացատրեմ, թվում է թե դրսից ամեն ինչ լավ է, բայց չէ, իրավիճակը բացատրեմ, սոր ինչ ա կատարվում։ Պարտադիր չի մարդ գնա իրան մոստից նետի, որ հասկանա, որ մարդու վիճակը շատ ծանր ա։ Ես սոր 31 տարեկան եմ, շուրջ 20 տարի ծնողներիցս մենակ եմ մեծացել, ծնողներս չեն եղել, մահացել են շատ ջահել ժամանակ, բայց սոր ես չեմ կոտրվել, ես ստեղծել եմ իմ ընտանիքը, իմ սեփական ընտանիքը, ունեմ 2 տղա, որը պատրաստում եմ հայոց բանակին, և ունեմ 1 աղջիկ, չէ ուզենա, որ իմ երեխեքը սենց կարգավիճակ ունենան, բայց ես ուզում եմ պայքարեմ իրենք դառնան հասարակության հետ քայլող մարդիկ, ուզում եմ նաև իմ հեռախոսա համարը թողամ ձեզ, ով ես եթերը տենում ախնդրում եմ այնպես անեք, որ մարդիկ իմ հետ կապ պաշտպանեն, 091-81-51-81, 098-78-110, նոյց եմ կրկնում, 091-81-51-81, 098-78-110, բոլորիցդ իմ ներողամատությունն եմ հայցում, բայց չեմ կարող, որովհետև նորից եմ կրկնում, հարցը իմ ընտանիքն է, իմ ընտանիքն է, քանի որ իմ ընտանիքից թաք ոչ մի բան չկա, նաև ասեմ ձեզ, որ կարող եմ ցույց տալ բոլորիդ, որ բոլոր տեղեր դիմել եմ, բազմաթիվ նամակներ եմ ստացել և ձևական, հարգելի կառավարություն, հարգելի պաշտոնաներ, եթե զբաղաստում եք այդ պաշտոնին, խնդրում եմ ես ձեզ, նամակին ճիշտ պատասխանեք, որ մարդիկ չնեղվեն, պարոն վարչապետը հանձնարարություն էր դրել բոլոր նախարություններին իմ հարցով զբաղվել և միջև առեսով ես նամակի պատասխանին եմ սպասում, կարող եմ ես այդ նամակները ցույց տամ, այսքան նամակները, 1, 2, 3, 4 և էլի շատ, 5, 6,
ու բոլորը սաղ ձևական պատասխաններ են։ Կներեք ինձ, ժողովուրդ ջան, կներեք ինձ, կառավարություն, կներեք ինձ, պաշտպանության նախարարություն, բացօր իրավիճակը էս է։ Ուզում եմ դուք իրականությանը անդրադառնաք։ Մեր հայոց բանակի սպան պտի այս վիճակի մեջ չհայտնվի։ Շատ մարդիկ կտենան, կասեն, դե մեզ դիմեիք, չէ, ես դիմում եմ ուղիղ եթերով բոլորին։ Եվ իմ խնդրանքս, խնդրում եմ ձեզ բարերարներ ջան, Հայաստանից դուս բոլոր բարերարներ ջան, Հայաստանի ներսում բարերարներ ջան, խնդրում եմ իմ հարցին լուծում տվեք։ Հարցը շատ խորքային է, հարցը շատ ծանր է։ Ես չեմ խուսափում բոլոր վարկերի մուծումներից, ես չեմ խուսափում, ես չեմ ուզում դուք ինձի մուրացկանություն տաք, ես ուզում եմ դուք ինձ օգնեք, ես ոտի կայնեմ, որ իմ ընտանիքս չկործանվի։ Ես նորից եմ ասում, ես պարտադիր չգնամ մարդիրան մոստից քցի կամ կախվի, հետո ասեն դե մեզ կդիմեր կայնեն, չէ, ես պայքարող մարդ եմ, ես ուզում եմ պայքարեմ բոլորի, ապացուցեմ, որ կա, կստացվի։ Եվ ուզում եմ ձեր աջակցությունը, խնդրում եմ ձեզ բոլորիդ։ Ձեր մասին շատ բաներ եմ լսել, ձեր բարի գործերի մասին։ Խնդրում եմ, այդ նույն բարույթունն էլ գործեք իմ հանդեպ։ Պարոն Ասատրյան, Արթուր Ասատրյան, խնդրում եմ ձեզ, այնպես անեք, որ ես ձեր հետ հանդիպեմ։ Պարոն Գագիկ Ծառուկյան, նույնն է ձեզ եմ խնդրում։ Պարոն Միքայել Վարդանյան, նույնը ձեզ եմ խնդրում։ Պարոն Կարեն Կարապետյան, Սամվել Կարապետյան, բոլորը դե կարող եք։ Գիտեմ, ձեր համար այդ գումարը չնչին գումար է, խնդրում եմ այդ գումարից ինձ հատկացնեք։ Այդ բարի գործը նույնը ցուցաբերեք իմ հանդեպ, ձեզ շատ եմ խնդրում։ Նախորոք ներողամտությունն եմ հայցում ձեզ բոլորիդ, կներեք ինձ, բայց էլ չէի կարող, որովհետև արդեն ստիպված եմ եղել։ Հաջողություն ձեզ, նորից եմ ձեզնից իմ ներողությունը խնդրում, հարգելի ժողովուրդ։ Նաև ուզում եմ, ով այս եթերը նայում է, այնպես անել, որ հասնի տվյալ մարդկանց։ Շնորհակալություն, հաջողություն ձեզ։